Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Շնորհակալ եմ, անկեղծ ասած որոշել եմ հարցահանդիմության տալ, բայց վարողը թույլ չտվեց ձեզ տան, դուք դիտարկում արեք Սրաշ։ Մենք հանդիմության նման կպատասխանենք։ Շատ լավ, ինչպես եք վերաբերվում այն իրողությանը, որ շարժումը իբր կոչված է ստի և կեղծիքի դեմ, բայց մի քանի հայտարարություն մեջ բերեմ։ Բարդ Գալստանյանը մի օր հայտարարեց, որ ԵՊ պրոռեկտորը դեկանին կանչել և ստիպել, որ ուսանողներին նկատողություն տալ, հաջորդ օրը հերքեց, ներողություն խնդրեց, սկզբից ասեց, որ հրաժարական չեն պահանջում, հետո եկավ ասեց մեկ ժամ հրաժարականի համար, կամ ասեց Ալիևը երկի տակ է շրջում Փաշինյանի մասին, հետո ասեց ֆեյք են տարածել, կներեք ամսի 16-ի համար, ամսի 26-ի համար ըստ ձեզ իրենք որոշել են, թե ուրիշ ինչ կեղծ տեղեկատվություններ կարող են տարածել, և առհասարակ սա որքանով է ազդում հասարակության վրա իրենց վստահելու համար։ Ես հետևյալը կասեմ, որ մեր ընդդիմադիր գործընկերների վերաբրենդավորված և կղերականացված տեղաշարժին արձագանքում է մեր հանրությունը և այն ամենը, ինչ ինչում է այնտեղ և հետագայում հերքվում է իրենց նոր առաջնորդի կողմից, դա արձագանքը հանրությունը պետք է տա և կարծում եմ տալիս է, ես որևէ առանձնահատուկ ասելիք այս առումով չունեմ։ Ես առհասարակ երեկվա հարց ու պատասխան մի միտք կար վարչապետը, որ ասաց, այնպես տպավել է մոտ, կուզեմ կրկնեմ ուղղակի, ես ձեր ասացի կոնտեքստում, այդ սուտ բան ընդդիմության գործիքակազմն է, դա հա, մշտապես կեղծիքով առաջնորդվել, որովհետև ասելիք չկա։ Եթե ընդդիմությունը ճշմարտությունն ասի, տարածիորեն ասելու է նույն բանը, ինչ որ մենք ենք ասում, որտեղ խնդրեմ ունի ընդդիմությունը, հասկանում եք, դրա համար ինքը անընդհատ սուտ բաներ ասում, որովհետև ուրիշ բան չկա ասելու, իրականությունից անդին մնում է սուտը, չէ, ուրիշ ինչ։ Եվ վարչապետի այդ միտքը շատ կարևոր էր առասարակ մեր ընկալումների մասին հոգևորականության վերաբերյալ։ Ես էլ եմ փաստում և ունեմ շատ ծանոթներ ազնիվ մեծատառով մեծանուն հոգևորականներ, որոնք բացառապես չեն կիսում են պրոցեսները, որոնք տեղի ունենում այսօր, և առասարակ չեն ընդունում են հոգևորականերին, ընդհուպ մինչև ամենաբարձրաստիճան հոգևորականին, որոնք քաղաքական գործընթացների մեջ են մտել։ Եվ այո, այդ հոգևորականները, իրապես հոգևորականները, կարիք չունեն գալ ու ընկնել սենց փողոցներով, իրանց աշխարհը իրապես շատ ավելի մեծ է այս աշխարհ մտնելու համար հոգևորական մարդկանց, նրանք աստծո հետ են հաղորդակցվում, այլ իրականության մեջ են ապրում, երբ որ իրապես այս մարդիկ եկել ընկել են ստեղ հիմա փողոցներով, դա միակ բանը նշանակում, աստծո դուռը փակ այդ մարդկանց համար, և հիմա իրանք փորձում են իմիտացիա անել, գալ քաղաքի կենտրոնում կանգնել եկեղեցու բակում իբր աստծո դուռը բաց է համար սա և այլն և այլն, բայց միևնույն ժամանակ հայրաքելական եկեղեցու հետևորդին, ասենք կոռուպցիոներ ընդդիմադիրի թիկնապահներով բանով հանում են իրացուց։ Այս ամեն ինչը մեր հանրությունը տեսնում է, այդ փիլոններով, վեղարներով մարդկանց էլ է տեսնում, և իրոք էլի այդ խաչերի չափից, կիլոգրամից, շորերի գույնով և այլնով չի որոշվում հոգևորական ես դու, ճշմարիտ ես դու, թե չէ։ Մարդիկ լսում են քո խոսքը և քո անձի վերաբերյալ կարծիք են կազմում, ինչ ուզում ես արա։ Շնորհակալություն։ Վերջին հարցը Արաքսիաս Սմրջան, խնդրեմ։ Շնորհակալություն, Armenia Today լրատվական կայք, Արաքսիաս Սմրջան, հարցս երկու պատգամավորներին է ուղված։ Ամերիկայի Միացյալ Նահանգների կենտրոնական հետախուզական վարչության ղեկավարի տեղակալ Քոհենն էր վերջերս այստեղ, հանդիպեց վարչապետի հետ, մամուլի հաղորդագրությունը խղճուկ էր, մեծ մասամբ այնքան էլ տեղը քիչ էր, համենայն դեպս բավարար չէր, փոքրիկ էր, այո, ավելին կուզեինք իմանալ, հետաքրքիր է, թե ԿՊ-ում քննարկում եղել է այս հանդիպման մասին, և ընդհանրապես արդյոք համապատասխան ծառայությունը Ամերիկայի Միացյալ Նահանգների պատրաստում է վարչապետին ենթակա մեր արտաքին հետախուզական ծառայության հետ համագործակցել, կամ գուցե արդեն համագործակցում է։ ԿՊ-ում քննարկում չի եղել, հասկանում եմ, որ հանրության ավելի շատ բան է հետաքրքրում այդ ոլորտում, քան հրապարակվել է, բայց ես պետք է ասեմ, որ այս ծառայության բնույթն այդպիսին է, որ մենք պետք է բավարարվենք նարոյնս փոքր հանրային տեղեկատվությամբ այս անը։
Գիտեք, համագործակցության առումով նույնպես չեք կարող ոչինչ ասել։ Հարգելի գործընկերներ, մենք Հայաստանի Հանրապետության ինստիտուտները, ամենատարբեր ինստիտուտները համագործակցում են այսօր ամերիկյան մի շարք ինստիտուտների հետ եւ եվրամիության տարբեր երկրների մի շարք ինստիտուտների հետ, հանուն Հայաստանի Հանրապետության ժողովրդավարության եւ ինստիտուտների զարգացման շնորհակալություն։ Շնորհակալություն։